200 ճանապարհով հասանք հայ-թուրքական սահման։ Ներքևում Ախուրյան գետի ափին է տեղակայված Հայաստանի պատմական բնակավայրերից մեկը՝ Բագարանը։ Իշտենք գյուղ և ծանոթանանք Բագարանի ու բագարանցիների առօրյա կյանքին։ Արմավիր քաղաքից 38 կիլոմետր հեռավորության վրա անմիջապես հայ-թուրքական սահմանի մոտ է տեղակայված Բագարանը, որի ներքան համեմված է անցյալի հիշողություններով և առանձնահատուկ կարոտով։ Բանն այն է, որ Ախուրյանի մյուս ափին է մնացել պատմական Բագարանը, որի մասին հիշատակվում է որպես Հայաստանի 8-րդ մայրաքաղաք։ Վերջերս մենք գնացինք էքսկուրսիայի կոլեկտիվով, մանկավարժական կոլեկտիվով դեպի մեր պապերի հին Բագարան երկիրը, որը իհարկե Բագարանը ասացի գտնվում է Աջափին Ախուրյանի։ Երկար նայում ենք, շատ սիրուն պատմական վայր է։ Այնտեղ պահպանվել է Շուշանգի եկեղեցին, այնտեղ Գևորգ Մարզպետունին, բայց այ մենք ունեցել ենք մի եկեղեցի, որի մասին պապս պատմում էր, ու հետագայում ես այդ նկարները գտա Թորամանյանի գրքում, ով եղել էր Արևմտյան Հայաստանում իր ժամանակին նկարել, հատակագիծը նկարել, մի խոսքով շատ սիրուն եկեղեցի ունեինք այնտեղ։ Հիմա Թեոդորոս եկեղեցին չկա, դեռ խորհրդային ժամանակներում թուրքերը լրիվ սրբեցին, մաքրեցին այդ դաշտը ու տեղը զորանոց արկեցին, որը հիմա չի էլ գործում։ Այս են ճանապարհն, որով որ անցնում են Շուշան եկեղեցին։ Ճանապարհը անցնում է բարդ սարերի, քարերի ու ժայռերի միջով։ Գյուլնարային հանդիպեցինք Բագարանի միջնակարգ դպրոցի բակում։ Նա մեզ ցույց տվեց հին Բագարանից այս կողմում մնացած միակ եկեղեցու Շուշանիկի նկարն ու ցավով նշեց, որ այնտեղ անգամ իրենք հատուկ թույլտվությամբ են գնում, քանի որ սահմանի վրա է։ Այս նկարը Շուշան եկեղեցին է քանդված վիճակում, որ գտնվում է փոքրիկ բլրի վրա, ու ինքներս էլ տեսնում ենք, որ արդեն քանդված վիճակում է։ Շուշան եկեղեցուց մի փոքր ներքև գտնվում է Արաքս գետը, որը բաժանում է Արևմտյան Հայաստանից։ Այստեղ Գևորգ Մարզպետունին է իր դամբարանը։ Դամբարանից մի փոքր ներքև գտնվում է մեր գյուղը, որտեղ ապրել են մեր պապերը, հին Բագարանը, Բագրանը։ Շուշանիկի մասին շատ սիրուն լեգենդ կա, մի պատմություն կա։ Սուրբ Շուշանիկ ոչ մի տեղ չենք լսել, որ կա, բայց մեր Շուշանիկը Բագրատունյաց ցեղի աղջիկ է եղել իշխանուհի, որը միշտ ուշացել է Թեոդորոս, Սուրբ Թեոդորոս եկեղեցի պատարագի գնալիս, մինչև զարդարվել է, պատրաստվել, որովհետև ահագին հերու էր Թեոդորոսը, ուշացել է և ժողովրդի մեջ պահպանվել է մի թևավոր խոսք, մինչև Շուշանիկը զարդարվի, պատարագը կարծկվի։ Դրա համար հայրը նրա պատվին, նրա անունով կառուցել է արդեն Ախուրյանի ձախ ափին մի բարձր սիրուն բարձրադիր բլուրի վրա։ Բագարանի միջնակարգ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Մարիամ Մկրչյանը պատմեց, որ թուրքերը պարբերաբար գնդակոծել են եկեղեցին, դրա համար էլ այն խոնարհվել է։ Նա նշեց, որ իրենց պապերը ցեղասպանությունից հետո են գաղթել Ախուրյանի մյուս ափն ու հիմնել նոր Բագարանը, բայց երբեք չեն կորցրել վերադառնալու հույսը։ Ասում եմ, նայեք Ախուրյան գետին։ Այդ գետը իմ պապի արցունքներն է տանում, այնքան լաց էր լինում պապս, երբ գտնվում էր Բագարանի դիմաց, գնում նայում էր իր տանը, որը շատ մոտիկ էր գետին, ու լաց էր լինում, մինչև կյանքի վերջը այդ մարդը նկարում էր իր գյուղի հատակագիծը, գյուղի տները, գյուղի աղբյուրները, գյուղի բոլոր մարդկանց այգիները, որը որտեղ է գտնում, բանաստեղծություններ էր հորինում այդ այգիների և այդ աղբյուրների մասին։ Հիմա որ գնաք Բագարանում, հին Բագարանում ոչ մի ծառ չկա, ոչ մի ծառ, քրդեր են ապրում այնտեղ, գիտեք, դրանք անասնապահ ժողովուրդ են, և մինչդեռ այն ժամանակ, երբ մերոնք ապրում էին, Բագարանի ողջ այդ տարածքները, երկար տարածքներ պտղատու այգիներ էին, և ամբողջ Կարսի նահանգը մատակարարվում էր Բագարանյան մրգով։ Ինչպես այսօր էստեղ Բագարանցի։ Այո, Բագարանցիները ուրել գնում են, ստեղծում են գեղեցիկ այգիներ, գիտեք հայ ժողովրդին, մեր ժողովուրդը մենակ Բագարանցին չէ, մեր ժողովուրդը ընդհանրապես արարող, ստեղծագործող, աշխատասեր ժողովուրդ է, բահը ուսին ժողովուրդ,
որին բահը ուսին սպանում էին իրենց ակոսների մեջ։ Ուսանք մի օր մեզ կվերադառնա մեր երկիրը։ Բագարան հզոր բերդաքաղաքը կառուցել է Երվանդունիների վերջին արքան, Երվանդ 4-րդը մեր թվարկությունից առաջ 221 թվականին։ Նա արմավիրից հեթանոսական բոլոր կուրքերը տեղափոխել են նոր բնակավայր և եղբորը նշանակել քրմապետ։ Իդեպ Բագարան նշանակում է աստվածների դաշտավայր։ 5-րդ դարից Բագարանը դարձել է կամսարական, իսկ 8-րդ դարից Բագրատունի իշխանական տոհմի նստավայրը։ 885 թվականին, երբ Աշոտ առաջինը հռչակվել է Հայաստանի թագավոր, Բագարանը դարձել է մայրաքաղաք։ Մարիամ Մկրչյանի հետ մտանք դպրոց, որտեղ միայն 12-րդ դասարանի աշակերտներն էին, նրանք վերջին զանգին էին պատրաստվում։ Հիսուն թվականից էլ գյուղում դպրոց է հիմնվել, սկզբում 7-ամյա, հետո դարձավ 8-ամյա, հետո արդեն միջնակարգ, նոր դպրոց կառուցեցին, այս դիմացի շենքներ, հետո արդեն 80 թվականին ևս նոր շենք, սա է։ Բագարանի միջնակարգ դպրոցն ունի 68 աշակերտ։ Վարյան Մկրչյանն ասաց, որ նրանց թվի նվազման պատճառով ստեղծվել են երկկոմպլեկտ դասարաններ։ Դասարաններ ունենք, որտեղ 2 կամ 3 կամ 4 աշակերտ է սովորում, իսկ 45 րոպեում պարզ է, որ 2 դասարանի հետ էլ պիտի աշխատես, 2-ին էլ պիտի հարցնես, պիտի գնահատես, նոր թեմա պիտի բացատրես, իսկ դա իր խնդիրն ունի, թեկուզ մի հոգու համար բացատրում ես լրիվ դասը, աշխատում ես հասկանա։ 12-րդ դասարան 5 աշակերտ ունեմ հիմա։ Դուք եք նրանց դասխեքը։ Ես եմ իրենց դասխեքը, պատրաստում ենք։ Ինչ են պատրաստում դառնալ երեխաները։ Երկուսը պիտի գնան տնտեսագիտական ճանապարով, ուզում են տնտեսագետ դառնալ։ Իսկ մնացածներից Էդգարը ունի շատ մեծ պոտենցիալ, արտիստն է մեր դասարանի, կարող է և արտիստ դառնալ, շատ սիրում է համակարգիչներ, Թումո է հաճախում, արդեն մի տարի է, երկրորդ, խելացի երեխա է, ճարպիկ երեխա է և շատ սիրված երեխա է դպրոցում կոլեկտիվի կողմից։ Կոլեկտիվի սիրելի աշակերտի Էդգարի հետ զրուցելով իջանք դպրոցի բակ։ 12-ը ավարտելուց հետո պատրաստվում եմ մտնել ծրագրավորող բաժնում սովորեմ ինչ-որ մի տեղ։ Եթե տեսնեմ չկարողանամ շարունակել ուսումս ծրագրավորող բաժնում, ավտոէլեկտրիկ բաժնում կմտնեմ, կսովորեմ, հետո բանակ։ Սկսեցի մտնել Թումո, հետաքրքրեց Թումոյում։ Այստեղ որտեղ կա Թումո, բայց։ Այստեղ չէ, Երևան, հաճախեցի Երևան Թումո։ Այդտեղ գնացի տարբեր ոլորտների մեջ, խաղերի ստեղծում, 3D մոդելավորում, ծրագրավորում ու ինձ ամենաշատը տեսա խաղերի ստեղծման մեջ, հիմա ավելի կոնկրետացել եմ խաղերի ստեղծման մեջ, դե առաջ եմ գնում հիմա ատե, չեմ դուրս եկել էլ, չեմ էլ պատրաստվում, շարունակում եմ ուսումս։ Քո աչքերով ինչպիսին է ձեր գյուղը, ձեր դպրոցը։ Մեր դպրոցը շատ եմ սիրում, մեր երեխեքը ամեն ինչ շատ լավ է, դպրոցը ոչ շատ լավ վիճակում է գտնվում, բայց մեջի շատ լավն են էլ երեխեքը։ Գյուղն էլ ճիշտ է, ոչ բարենպաստ պայմաններ ունի, բայց էլի սիրում եմ մեր գյուղը, բնությունը, շատ սիրում տեղերա դպրոցի բակը, նոր ենք վերանորոգել դպրոցի բակը։ Այ, նաև այդ մասին, հա, մենք իմացանք, որ սա նաև ձեր շնորհքն է, որ այսպես բարեկարգվել է այս մասը, ինչ միջոցներով։ Սկզբնական շրջանում ինչ նոր կազմակերպություն մտավ դպրոցը, ԱԳ Արևներ գործակալ ընկերություններ, Արևներ հիմնեցինք մեր լոգոն, հետո շարունակեցինք խոտաբույսեր վաճառել, խոտաբույսերը վաճառեցինք, շահեցինք դրամաշնորը, դրամաշնորին ներկայացրեցինք մեր այս դաշտը, ծրագիրը փոքր պլակատի վրա նկարեցինք, ուղարկեցինք, այդ էլ շահեցինք, 150 000 դրամ գումար ստացանք և ահա դաշտը սարքել ենք մենք։ Էդգարի հետ միացանք դաշտում ֆուտբոլ խաղացող երեխաներին, փորձարկելով նոր խաղադաշտի և մեր հնարավորությունները։ Բայց ով ում թիմից է, սաղով ինձ դեմ է։ Հա՞։ Ահա։
Համայնքը ունի 700-ին բնակիչ, հաշվառված։ Համայնքի բնակչությունը զբաղվում է հողագործությամբ, անասնապահությամբ հիմնական, եւ որոշ մասը այս վերջի տարիները արտագնա աշխատանքով։ Մշակում են բանջարանոցային, բոստանբանջարանոցային կուլտուրաներ, ծիրան, այստեղ շատ առատա լինում ծիրանի բերքը եւ շատ համեղ։ Բաղարանի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Եվգենիա Գևորգյանը նշեց, որ համայնքում աշխատող ու առարող մարդիկ են ապրում։ Չնայած սահմանամերձ լինելու պահով ոչ մեկը ոչ մի տեղ չի ուզում գնա։ Սահմանամերձ ենք Թուրքիային, տեղեր կա, որ 0 կիլոմետր հեռավորությամբ, բայց միայն գետն է բաժանում։ Միայն գետն է բաժանում, Ախուրյան գետն է բաժանում, բայց մենք կապված ենք մեր հողին, ջրին։ Գյուղամիջում հանդիպեցինք Վարդան Պողոսյանին, որը թորան օգնությամբ ոչխարներին էր խոզում։ Խոզում էիք ձեր ոչխարներին, այս սեզոնին են հենց խոզում։ Հա, ինչ սկզբունքով էլի, մի քիչ դրա մասին պատմեք։ Ոչխար ընդհանրապես պետք է եղանակները տականա, որ խոզես կաթից չկտրվի։ Հա, եթե մեջքը սառեց, կաթից կտրվել շուտ կկտրվի կաթը։ Իսկ այն, ասենք, կան շիշակներ, որոնք որ չեն ծնել, դրանք մայիսի որոնն էլ խուզես մեկ։ Հա, այսինքն որը որ ծակուկ ունի, կարնուկ ունի… Ծակուկ ունի, ուշ ենք խուզում։ Այստեղ ոչխարի կատն էլ են օգտագործում, կատեղ որ չեն կտում։ Դե կատը տան համար, բան իր մազում, 15 օր առաջ են ծնել։ 15 օր? Այս, այս էլ… Զույգ են, մերը մի պտուկա։ Հան, կովի կատ եմ տալիս, հանցից որին բրմ երցնում։ Վարդան Պողոսյանը կովել է պահում, նաև հող մշակում, ասաց օրը սկսվում և ավարտվում է աշխատանքով։ Արո, դելա, ես, ես անաս մեր կարները մնում են տունը, կարներին խոտ են քաղում, լսնում ենք, սյո, տանը, գործերով, արո, դելն եմ, ծառներն եմ, սրսկե հայաթի, ես կարնելն է։ Շատ լավ բնություն եք, շատ փաստամ ծառներ։ Ինչ է աճում ես կողմերում։ Ամեն ինչ համայրա։ Երբ ցանկանում էին հրաժեշտ տալ Վարդան Պողոսյանին, հարևան բակից Ալբերտ Պապը եկավ և խոսքի բռնվեցինք։ Հարգանքներ եք։ Նա նախ ճշտեց, ով ենք, ինչու ենք եկել իրենց գյուղ, ապա պատմեց Բաղարանի մասին։ Մեր գյուղը պատմական նշանակություն ունեցել է, բայց ոչ այսօր այստեղ։ Մեր գյուղը մի 15 կիլոմետր վերև, որտեղ Գևորգ Մարտպետունին թաղված է եղել։ Հայաստանի 3-րդ մայրաքաղաք Բաղարան։ Որ 3-րդ? 9-ը։ Մեր էլ անգամ էլ չսես, որ ես եմ խոսում, ինձ մի թելադրա, դու 3-րդի տեղն էլ դիտեմ։ Դու 3-րդն էլ դիտեմ։ Այսօրվա մեր քաղաքապետարանի Երևանի, ու 3-րդ ծանվրեն Գրազա Բաղարան։ Դի մեր գյուղն այլ է, մեր պապերի գյուղը։ Մենք ընդ չենք ծնվել, մենք ես ափին ենք ծնվել։ Երբ Ալբերտ Պապի հետ սկսեցինք խոսել իրենց առօրյայից, կարևոր նկատառում արեց։ Ճիշտ է, ես մեծացել եմ, տարիքս մեծ է, 80 տարեկան եմ։ Բայց ինչ որ պետք լիներ, ինչի։ Մի հասարակ օրինակ բերեմ։ Ես որ կոմունիստական ներողություն, կոմունիստականցի լապի, խորհրդային երկրում ես որ աշխատում էի, ինձ աշխատանքային ստաժ են տվել։ Հիմա այդ հողությունը տվել են մեր ժողովրդին։ Իր ժողովուրդն աշխատում է, բա դրա աշխատանքային ստաժը որտեղից ստեղծվի։ Ճիշտ նկատառում։ Որտեղից ստեղծվի։ Այդ հողի վերեն այդ մարդն է աշխատում, ես եմ աշխատում։ Իսկ դուք մինչ հիմա դեռ հողի վրա գործանում եք։ Մեր բաղու բոստանը ով է մշակում։ Ջրում եմ, փորում եմ, ցանում եմ, դե երեխեք ջան, այդ եղած բերքը օգտվեք։ Կարող ա չեմ անում, հնարավոր չի որ ցանեմ, որ իմանամ ոդը սախատ է, էլի պտի անեմ, չէ որ չեն ցանի եմ,
Եկե գնանք ձեր բակնա, չէ՞ այնտեղ։ Չէ, ինիմ երեխի, մերն էին դեղա, մի քիչ հեռա։ Գտանեմ տերսնեմ էսեսի։ Ամեն ինչը լավ աճ, մենակ մշակենք։ Ամեն ինչը լավ աճ։ Թորներից էլ եմ ասեմ, իմ երեխեցին էլ եմ ասեմ, որ մենք այն ափը մոռանալու տեղ չունենք։ Ենի միրն այլ է, իմ պաբերս այն ափին են թաղված։ Կարող ես տղոցի հանդիպենք։ Շատ հնարավոր է, բայց մի վախնա, ես որ հետը դեմ, ես որ ձեզ թունավոր եմ։ Ինչ գյուղատնտեսական կուլտուրա կա երկրում, մեր Հայաստան աշխարում, մեր գյուղն ունի։ Ձմերուկ, եմիշ, վարունկ, պամիդոր, սող։ Ստանը ովքերով եք ապրում։ Ես, դղես, հարցս, իրեք թորս։ Քանի թորնիկ ունեք։ 15-ատ թոր։ Ալբերտ պապը հպարտացավ, արդեն ծոր է լունեմ։ Ես ուրախանում եմ, որ ես ես տարիքից ստենում եմ այդ երեխային։ Այդ իմ ամենամեծ հարստությունը։ Հաց չունենամ ու դեմ, գիտեմ որ երեխա կա տակը։ Երեխան էլ աշխարի ամենաթանկ կապիտալն է։ Երեխայիս թանկ բան էլ աշխարում գույություն։ Ժողովրդական խոսքա, 1000 միլիոն փող ունենամ, մահս եկա, թողեմ ձերտամ։ Բայց թորի ձուր թողամ երտամ։ Հանդիպման ավարտին որոշեցինք նարդի խաղալ։ Այդ գործում Ալբերտ պապը վարպետ էր։ Շղեք, դուք մուրազեք, որ եկաք հասակնի։ Մեր երկուս, իրեք։ Դու լավ դիլ չորս է, ումից եմ վախենը։ Հեջ, ես երկու, ես է երը։ Աբրիս, ենի հարի վերջ այդ եմ, դո չէ, ես է լավ աստի բեսում, դու չէ, հարաստան, հաջեսան, իրեք, այ հաջենց պագամ։ Պագեց։ Դո չէ, կնա է։ Բագարանում մեր վերջին կանգառը Գրիգորյանների տանն էր։ Համագյուղացիք ասացին, եթե ուզում եք մեր համանքի պատմությանը լավ ծանոթանալ, գնացեք նրանց տուն։ Գրիգորյանները մեր նկարանող խմբին հյուրընկալելու ժամանակ գտան, չնայած առօրյա գործերով էին զբաղված։ Սրանը դրել եմ Գորիսեցի։ Գորիսի կողմի ոչխարներ այսպիսին են լինում, էլի։ Հա, սենց պահեմ իրեն։ Վզից ես բռնելու, հիմա ես կնստեմ։ Այսպես, սկսեցինք կթել, ես էլ ոչխարի անարատ կաթը, անարատ բնության, անարատ կաթը։ Ինչ է կսարքում ես կաթից։ Բանի, մածուն, հիմա ես ձեզ կհյուրասիրեմ մածունով, աշխարի ամենահամեղ մածունը Բագարանյան մածունն է, ու պանիրը։ Բնականաբար մածունից էլ թանատուն եմ պատրաստում, ճիշտ ասած ես հստակա պատրաստել եմ։ Ընդենով թան եմ սարքելու, թանապուր։ Ոչխարներին կթելուց հետո Գոհարիկ Գրիգորյանը զգեստափոխվեց ու շտապեց խոհանոց թանով ապուր պատրաստելու։ Լավ ծփում եմ, այնուհետև մեկ հատ ձու եմ խփում մեջը, ձավարը, մի բուրել ալյուր, խառնում եմ, ջուրը ավելացնում, դնում եմ կրակի։ Անդա խառնում, կերակրատեսակներից միակ կերակուրը թանապուրն է, որ անդա պիտի խառնել, և միակը տոլման, որ երբեք չպետք է խառնել։ Վերջում ավելացնում եմ ուրցը, դաղցը, նաման և եղինջը, թանապուրը պատրաստ, շատ համեղ է, կերեք, անուշ լինի։
Մինչև տանտիկինը կերակուրն էր պատրաստում, ամուսնու հետ զրուցեցինք իրենց գյուղի և ընդհանրապես Հայաստանի պատմության մասին։ Երբ կինն էլ միացավ մեր զրույցին, հիշեցինք, թե որքան կարևոր կենտրոն է եղել Բագարանը հեթանոսական շրջանում, ապա ինչպիսի զարգացում է ապրել քրիստոնյա Հայաստանում։ Քրիստոնյական շրջանում բնական արդեն քրիստոնեությունը տարածվեց։ Երևանդաշատում է եկեղեցիներ կան։ Բագարանը 3 մրենի եկեղեցիների տարածքի 4 նշանավոր եկեղեցիներ ունեց։ Առաջինը Թադևոսի վանքն է, ես պատմում որ շատ նշանավոր էր եւ միայն Հայաստանի սահմանների դուրս էր եկել նրա նշանակությունը։ Հա։ Երկրորդը արդեն 1030 թվականին, որ կառուցեցին Գևորգ Մարզպետունու դամբարանի մահվանը, մայիսի վրա կառուցեցին դամբարանը, հա, հիմա էլ ավերակները կա։ Շուշան եկեղեցին, ինչպես գիտեք, արդեն 7-րդ դարի կառուցա, գտնվում է գիտակում, հա, վերանորոգման կարիք։ Մրենի վանքը 7-րդ դարի կառուցա, մի քիչ այն կողմ գտնվում, շատ նշանավոր վանք է եղել իր եկեղեցապատկան հողերով, գյուղերով, հա, ավերակը հիմա։ Պարզվեց Շուշան եկեղեցու մասին եւս մեկ լեգենդ կա։ Այն ներկայացրեց տանտիկինը։ Իշխան Բութ եւ Աննա Աղավելյանները ունեն մեն Շուշանի կանոն մի աղջիկ։ Իմիչայելոս մեր մեծ աղջկանն էլ Շուշանի։ Ասեն, որ հիմա գտնվում է արտասահմանում։ Բայց կարևոր չի, հայ են, հայեցի են, պես ասել է հայ, թորներս էլ են հայ, կգա ժամանակ, որ հետ կվերադառնան։ Մենք այդ հույսով սպասում ենք։ Շուշանիկ ամեն անգամ Բագարանից անցնում է Միրզախան դեպի այդ դիմացի գյուղը, այդ փոքրիկ գյուղը, փայտե կամուրջը գցած լինում արվակի գետի վրայով, անցնում է գալիս է այս կողմը հիրիկներ հավաքելու։ Աշխարհի ամենագեղեցիկ ծաղիկները հիրիկներն են, սպիտակ։ Մենք հիմա կակաճ ենք ասում, կակավուշ տարբեր ձևերով, սպիտակ գույնի։ Ուրեմն մի օր գալիս է հիրիկներ հավաքելու, այդ պահին տեղատարապ մի անձրև է սկսվում։ Երբ որ անձրևը սկսվում է, կամուրջը, որը գծված էր գետի վրայով, քանի որ գետը հեղեղում է, կամուրջը քշում տանում է։ Շուշանիկը մնում է այս կողմը, գետի այս կողմը։ Հաջորդ օրը, երբ որ հեղեղները իջնում են, ջրի գետը ցամաքում է, ծնողները գնում են Շուշանիկին, բերում են հետ, բայց Շուշանիկի պատվին Շուշան եկեղեցի են կառուցում այս կողմում։ Խոսակցությունը շարունակեց Հովիկ Գրիգորյանը, նշելով, որ Բագարանն ավերվել է Լենք Թեմուրի արշավանքների ժամանակ։ Նա պատմեց, որ ցեղասպանության տարիներին հայրն իր համագյուղացիների հետ 2 անգամ գաղթի ճանապարհով է անցել։ 15 թվականի տվյալներով Բագարանը մի փոքրիկ հայկական գյուղ էր, 347 բնակչով, հայերով բնակեցված։ Հայրս իր հուշերում պատմում է, 3 տարեկան է, երբ ինձ մայրս կապեց գրկին եւ առաջի գաղթի ժամանակ անցանք սամանը, հա, մինչև նոր գյուղ են գնացել Երևանի մոտ գաղթի ժամանակ։ Դե բնական է վերադարձել։ Հա, մուրդուսի պայմանագրով Թուրքիան պարտվեց, հա, դաշնակիցները ստիպեցին, որ Թուրքիան նորից 14 թվականի սամանը հետ շարժվել մինչև սեպտեմբեր։ Մերոնք նորից անցել են Բագարան, ապրել են։ Երկրորդ գաղթը սկսվեց արդեն նոյեմբերին, նոյեմբերի վերջին։ Մերոնք նորից ստիպված անցել են երկրորդ անգամ գաղթի ճանապարհով։ 20 թվականի վերջնականապես գաղթեցին Բագարանից, բայց այն հույսով, որ նորից հետ են գալու Բագարան։ Չեն վերադարձել, սակայն նոր բնակավայրը շենացրել են։ Հիմա էլ իրենց զավակներն են շարունակում կիսատ թողածը։ Սովորել են Բագարանի միջնակարգ դպրոցում, ամուսնուս հետ միասին։ Իմ հանգուցյալ կեսրարը մեզ դասավանդում էր հայոց լեզվի և գրականության ուսուցիչ, մի արտակարգ մարդ։ Ես ինքս մանկավարժ եմ, 42 տարվա արդեն մանկավարժ եմ, բայց երբևէ ես Գևորգյանի նման ուսուցիչ երբեք չեմ հանդիպել։ 10 տարի հետ դպրոցում սովորել ենք, ավարտել ենք դպրոցը, հետագայում մի քանի տարիներ ես ծառայել եմ խորհրդային բանակում, բարիկը սովորել է, դրանից հետո ամուսնացել ենք իրեր հետ, մինչև այսօր էլ իրենք ապրում ենք, 1980 թվականից ամուսնացել ենք, մինչև որս էլ ապրում ենք, ունեցել ենք 3 երեխաներ, 2-ին ամուսնացել ենք, աշուն տղաս դեռ ամուսնացած չի։ Գևորգյաններն իրենց գյուղը լքելու մտադրություն չունեն, ավելին նոր տուն են կառուցում, համոզված են, որ տղան կամուսնանա և կշարունակի ապրել Բագարանում։ Հուսով ենք այս տարի կամուսնանա, ձեզել կհրավիրենք հարսանիքի։ Տիկին Գրիգորյանն այսօր դասավանդում է Բագարանի միջնակարգ դպրոցում։ Ասաց, հայեցի կրթություն եմ տալիս երեխաներին, որ իմանան, ովքեր են իրենք, ինչ մեծ ազգի ներկայացուցիչներն են և միշտ հիշեն այն Բագարանի մասին, որ Նախորյանի մյուս ափին է։ Սպիտակափայլ կարծակի մեր երբի գոտին, այն ժամանակ մենք աշխարհից բողոք չենք ունենա, ու մեր ազգի մեծ վերեժը հատուցենք։ Բայց ես յուղակիս մենախոյությամբ
լրում եմ ու նորից խորում մեծ ատելությամբ, մտածում եմ, արդյոք բողոքով հարց կլուծվի, արդյոք աշխարհն առանց կռվի մեր վրեժը կհատուցի, ու լրում եմ, լրում, բայց ոչ հավիտյան, քանի որ լավատես եմ մեր գալիք օրվան։ Հովիկ Գևորգյանն ասմունքում էր իր հեղինակած բանաստեղծությունը, ասաց մեր պապերը պատգամել են մի օր վերադառնալ Բագարան։ Պատմական ժամանակներից սկսած Հայաստանը երբեք էսերի հզոր չի եղել, ինչպես այսօր, փոքր տարածքի վրա։ Տես, մենք ունենք մոտ 30,000, ես մեր ազատագրած տարածքները չեմ հաշվում, պատմական էս փոքր տարածքը, բոլշևիկյան տարածք, կան կարելի ասել, որ բոլշևիկյան Լենինի թվաց։ Հա, ուրեմն պատկերացա բնակության թվով և զինվածության բանով մենք երևի աշխարհում երրորդ տեղն ենք գրավում, որ զինված ենք, հզոր ենք, իրականում ճիշտ է, մենք պատրաստվում ենք, բայց Տիգրան մեծի ժամանակ էլ, ընդամենը 40 տարի Տիգրանը թակավորել է, ծովիցով Հայաստան ենք ունեցել, պատմական շատ մեծ Հայաստան, բայց երբեք միատար Հայաստան չի եղել։ Ուրեմն այսօրվա Հայաստանը տարբերվում է պատմական բոլոր ժամանակների Հայաստանից նրանով, ճիշտ է, շատ փոքր, 10 անգամ փոքր տարածքի վրա է մեր Հայաստանը, բայց միատար է, հայորյով բնակեցված և հզոր է։ Հզոր ու ծովից ծով Հայաստան ունենալու հույսով էլ միմյանց հրաժեշտ տվեցինք։ Կհանդիպենք մեկ շաբաթից Արհեռուստաընկերության եթերում։